Հունվարի 5-ի գիշերը ժամը 23:50-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության Արարատի բաժին հաղորդեցին, որ Արարատ քաղաքի Զոդ բանավանում կրակոցներ են հնչել։ Ազանգով մեկնած օպերատիվ քնչական խմբերը տեղում իրականացրած հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում պարզել են հետևյալը։ Նախնական տվյալներով ժամը 23:30-ի սահմաններում սպիտակ գույնի ավտոմեքենայի սրահից մի երիտասարդ կրակոցներ է արձակել փողոցում կանգնած անձանցողությամբ։ Նրանցից 32-ամյա մի տղամարդ թրազենային վնասվածքով հոսպիտալացվել է Արարատ բժշկական կենտրոնում։ Գնդակներից մեկն էլ դիպել է 60-ամյա մի տղամարդու ձեռքին, նա մարմնական վնասվածք չի ստացել, միայն վնասվել է բաճկոնը։ Դեպքի վայրում հայտնաբերվեցին որսորդական հրացանի կրակված պարկուճներ, որոնք ուղարկվեցին ոստիկանության փորձաքրեագիտական վարչություն դատաձգաբանական փորձաքննության։ Քրեական հետախույզներն օպերատիվ պարզեցին, ինչ համարանիշերով մեքենայի սրահից են կրակոցներն արձակվել։ Շուտով հայտնի դարձավ նաև հանցագործությունը կատարելու մեջ կասկածվող անձի ինքնությունը։ Սկսվեցին որոնողական միջոցառումներ։ Օպերատիվ ճանապարհով տեղեկություններ ստացվեցին, որ կասկածանքով որոնվողը պատրաստվում է լքել Հայաստանը։ Արարատի ոստիկանները Ժորա Գասպարյանին հայտնաբերեցին հենց Զվարթնոց օդանավակայանում ու բերման ենթարկեցին բաժին։ Արարատ քաղաքի բնակիչ 27-ամյա Գասպարյանին ոստիկանները ներկայացրել են նախաքննական մարմնին, որտեղ բերման ենթարկվածը ձերբակալվել է։ Շարունակվում են միջոցառումները մեքենան ու հանցագործության գործիք հրազենը հայտնաբերելու և կատարվածի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Նախաքննությունը շարունակվում է։